Vivaro Express-ի համեցիր, մինչև 200% հետ քաշիր։ Պարոն Սաֆարյան, հետաքրքիր է ձեր կարծիքը, ինչպես եք վերաբերում առհասարակ հեղափոխության, այն հեղաշրջում եք անվանում, իշխանափոխություն եք անվանում, հեղափոխություն եք անվանում, միշտ իրարամերժ եւ հակասող կարծիքներ կան այս հարցի շուրջ։ Ձեր տեսակետը։ Բարև ձեզ, նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերքի համար։ Նախքան ձեր հարցին պատասխանելը, ուզում եմ Սփյուռքի հայությանը, Արցախի հայությանը եւ Հայաստանի Հանրապետությանը ժողովրդին շնորհավորել երեկվա տոնի Հայաստանի անկախության 29-րդ տարեդարձի կապակցությամբ մեր ժողովրդին մաղթել նորանոր հաջողություններ եւ ցանկանալ, որ մեր ժողովուրդը միշտ ապրի անկախ եւ ազատ Հայաստանում։ Գալով ձեր հարցին, պիտի ասեմ, որ դուք ճիշտ եք նկատել 2018 թվականի ապրիլյան իրադարձությունները ես չեմ համարում ոչ հեղափոխություն, ոչ հեղաշրջում եւ ոչ էլ իշխանափոխություն։ Ես միանգամից ասեմ, որ ես դա համարում եմ Հայաստանի քաղաքական կյանքում Ռիխտերի սանդղակով 10 բալանոց երկրաշարժից բարձր ցնցում։ Ինչպես անգլերեն ասում են upheaval, սոցիալական ցնցում, որովհետև այն ինչ որ կատարվեց Հայաստանի քաղաքական կյանքում հիրավի ունեցավ ճակատագրական նշանակություն, որովհետև նախորդ տասնամյակների Հայաստանի պետական, այսպես կոչված իշխանությունը, ոչ թե պետական իշխանությունը, այլ կառավարումը ես համարում եմ միջնադարյան զոոկրատիա, անասնապետություն, կենդանիների իշխանություն։ Այսինքն վերջ տրվեց օլիգարխիկ կիլերային ղեկավարմանը, վերջ տրվեց տնտեսության մեջ, ինչպես ասում են, բաժնի մասերի կամ չգիտեմ, փայ մտնելու արդեն ձևավորված, արմատացած սովորությանը, վերջ տրվեց տնտեսության մեջ ապօրինի ստուգումներին, հարկային եւ այլ մարմինների կողմից եւ ոչ միայն Երևանի, այլև ամբողջ Հայաստանի, նաեւ Արցախի փողոցներում վխտող, այսպես կոչված ադյուտանտների կամ համարզների, այսպես կոչված հղբացած գործողությունների միանգամից վերջ տրվեց։ Հազիվ մեր ժողովուրդը շունչ քաշվեց։ Կարծում եմ դեռ ժամանակ ես կունենամ առանձին թեմայով եւ առանձին մամլո ասուլիսով անդրադառնալ այն ինչ որ կատարվեց Հայաստանում 2018 թվականի ապրիլյան իրադարձություններից հետո, բայց ես պիտի ասեմ, որ դա մեր ժողովրդի կյանքում մեծ ձեռքբերում է։ Եվ հիմա ես պիտի ասեմ ընդամենը մեկ կարճ նախադասություն, որ այժմ մեր ժողովրդի կյանքում միակ որոշիչ դեր կատարողը մեր ժողովուրդն է, հայ մարդն է։ Պարոն Սաֆարյան, փորձենք խոսել նաև Արցախյան շարժման սկզբնավորման մասին, քանի որ դուք եղել եք նաև շարժման ակունքներում եւ նաև Շահումյանի մասին խոսենք, որովհետեւ վերջերս կարծես թե շատ է շահարկվում։ Գիտեք, Արցախյան շարժման սկզբնավորման եւ Արցախյան շարժման մասին ինչու համար եմ ես ուզում խոսալ, որտեվ չգիտես ինչ պատճառներով մարդիկ են հայտնվել Հայաստանի քաղաքական դաշտում, որոնք փորձում են զավթել Արցախյան շարժման, թե սկզբնավորման, թե Արցախյան շարժման եւ թե Արցախի ազգային ազգագրական պատերազմի այս սեփականաշնորհել այդ ամեն ինչը։ Այս է, որ ես եւս պիտի ասեմ, որ առանձին մամլո ասուլիս ես ունենալու եմ անպայման պաշտպան Հարենյաց ազգային մշակութային հիմնադրամը Արցախյան շարժման եւ Արցախյան շարժման նախապատմության սկզբնավորման, ինչու՞ չի նաեւ Արցախյան շարժման բուն էության եւ Արցախի ազգային ազգագրական պատերազմի մասին։ Բայց ես պիտի ասեմ հետեւյալը. երբ որ Արցախյան շարժումը ընդհատակից դուրս եկավ եւ 1988 թվականի փետրվարի 20-ին Երևանի Թատերական հրապարակում, այժմ Անկախության հրապարակում կայացավ առաջին միտինգը բացողը եղել եմ ես։
փետրվարի 20-ի միտինգը անձամբ ես եմ բացել, որից հետո ստեղծվեց Ղարաբաղ կոմիտե Իգոր Մուրադյանի ղեկավարությամբ եւ Արցախյան շարժման մեկնարկում Իգոր Մուրադյանի առաջ քաշած այն դրույթները, որոնք շատ չեն, ընդամենը մի քանիսն են եւ հարկ եմ համարում ես այստեղ շեշտել։ Ուրեմն Արցախի եւ Հայաստանի տնտեսությունների մակարդակների համահարթեցումը ռուսերեն մի լավ բառ կա, որը կոչվում է նիվելիրովание։ Ուրեմն Արցախի այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի անվտանգության գոտիների ապահովման խնդիրը, ազգային բանակի ստեղծումը, տնտեսության արագ զարգացումը եւ հատկապես ներգաղթի ապահովումը Արցախ դրա համար օգտագործելով համայն հայության ֆինանսական եւ նյութական կարողությունները ներուժը։ Սա է որ առաջ է քաշվել ժամանակին առաջին Ղարաբաղ կոմիտեի, նախ եղել է ընդամենը մեկ Ղարաբաղ կոմիտե, մեզնից հետո Ղարաբաղ կոմիտե չի կոչվել, դա կոչվել է Ղարաբաղյան շարժման Հայաստանի կոմիտե, նրանք հենց այդպես էլ անվանել են, սակայն Իգոր Մուրադյանի կողմից առաջ քաշված ռազմավարական եւ ծրագրային այս դրույթները մինչեւ այժմ էլ մնում են արդիական եւ ռազմավարական։ Ես չեմ պատկերացնում, այսքան ես ուշով հետևում եմ Հայաստանի քաղաքական կյանքում եւ Արցախի վերաբերյալ առաջարկվող դրական տեղաշարժերին, ռեֆորմներին եւ այլ, սակայն Արցախյան շարժման սկզբնավորման ժամանակ այնինչ որ առաջ է քաշել Իգոր Մուրադյանը, դրանք ցարտ մնում են չգերազանցված, ցարտ մնում են շատ աժմիական եւ արդիական։ Ինչպես ասացի, ես կարծում եմ, որ շուտով, քանի որ փետրվարի 20-ին լրանում է Արցախյան շարժման Արցախ առաջին միտինգի Երևանում բացված առաջին հանրահավաքի մեկնարկի 33-րդ տարին, ապա ես անպայման, ոչ միայն ես, նաեւ իմ ընկերները անպայման ունենալու ենք հատուկ մամլո ասուլիս։ Առաջ գնալով ասեմ, որ ընդամենը 3 ամիս առաջ մենք Եռաբլուր Պանթեոն ենք այցելել Իգոր Մուրադյանի մահվան երկրորդ տարելիցը նշելու համար եւ դա նշել է Պաշտպան Հայրենիաց հիմնադրամը եւ պիտի ասեմ, որ այնտեղ մենք խոսել ենք եւս Իգոր Մուրադյանի այն մեծ ծառայությունների մասին, այն քաղաքական եւ ազգային բացառիկ գործի մասին, որ իր կյանքը ամբողջովին եւ անբասիր նվիրել է Արցախյան շարժման եւ Արցախի ազգագրական պայքարին եւ օգտագործելով ձեր մամլո ակումբը ես այսօր ուզում եմ դիմել Հայաստանի եւ Արցախի հանրապետության ղեկավարներին խնդրանքով, որ ժամանակն է, որ Իգոր Մուրադյանը հետմահու արժանանա ինչպես Արցախի ազգային հերոսի կոչման, այնպես էլ Հայաստանի հանրապետության ազգային հերոսի կոչման։ Մազաչափ անգամ ստվեր չգցելով որևէ հերոսի դա կլինի ողջ թե հետմահու արժանինքների եւ նրանց կատարած սխրանքների մասին, սակայն ես գտնում եմ, որ Իգոր Մուրադյանը լինելով հետմահու եւ Արցախի ազգային հերոս եւ Հայաստան Հանրապետության ազգային հերոս արժանիորեն կլրացնի մեր հերոսների շարքը։ Պարոն Սաֆարյան, քանի որ խոսեցինք եւ Արցախից եւ Հայաստանից եւ որոշակի գործունեություններից, հետաքրքիր է լսել նաեւ ձեր կարծիքը մեր երկու հանրապետությունների ղեկավարների մասին եւ նաեւ Արայիկ Հարությունյանի վերաբերյալ վերջերս Արարատ մամուլի ակումբում երկար քննարկեցին նաեւ Սամվել Բաբայանի շուրջ ստեղծված աժոտաժի մասին, ձեր կարծիքը առհասարակ։ Քանի որ սերելի Նանե դուք Շահումյանի մասին հարցրեցիք եւ ես չհասցրեցի նախորդ հարցի մեջ պատասխանել, հիմա ես կանդրադառնամ նաեւ դրան, քանի որ Սամվել Բաբայանի անձի շահարկումը վերջերս անմիջապես աղերսվում է նաեւ Շահումյանի շուրջը կատարվող իրադարձություններին։ Գիտեք ինչ կա։ Ինչ է նշանակում Արայիկ Հարությունյանի եւ Նիկոլ Փաշինյանի կամ Հայաստանի Հանրապետության ղեկավարության հարաբերություններին կամ չգիտեմ ինչ-որ ուղղահայաց հարաբերություններին։ Ձեր գնահատականն է։ Հիմա ես կասեմ իմ գնահատականը, ես ոչ թե կասեմ իմ գնահատականը, ես կասեմ հայ ժողովրդի գնահատականը։ Շատ ներողություն իմ գնահատակ, ես շատ փոքր եմ գնահատական հնչեցնելու համար, դրա գնահատականը տվել է հայ ժողովուրդը երկուսին շնորհելով առաջնակարգ մանդատ, առաջնակարգ credentials։ Ուրեմն Արա Հարությունյանին ես ճանաչում եմ ընդամենը 1991-92 թվականին, երբ որ ես հայոց պատմությունների դասախոսում Երևանի
ժողովրդական տնտեսության ինստիտուտում, ներկայիս պետական տնտեսագիտական համալսարանում եւ Արա Հարությունյանը ուսումը թողել է կիսատ եւ մասնակցել Արցախի ազգային ազատագրական պայքարին։ Արա Հարությունյանից ոչ մի շահ չունեմ, ոչ մի ակնկալիք չունեմ, անձնական, եւ երբեք չեմ ունենալու, առաջ գնալով ասեմ, որ ճանաչել եմ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության բոլոր նախագահներին անխտիր անձամբ, մի փոքր նաեւ հետաքրքիր է համեմատական փորձեք ներկայացնել, անպայման, որոնցից ոչ մի շահ չունեմ, բայց ես պիտի ասեմ, որ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության 8 նախագահների մեջ միայն Արա Հարությունյանն է կրել մարդկային կորուստ իր ընտանիքում, ունեցել մարդկային զոհ, իր եղբայրը, իր երեց եղբայրը Սամվել Հարությունյանը զոհվել է 1993 թվականի Մարտակերտի ազատագրական պայքարում, լինելով գումարտակի հրամանատար, եւ նա զոհվել է Արա Հարությունյանի ձեռքերում, նրա ափերի մեջ, ձեռքերի ափերի մեջ։ Եվ այսօր եթե շատերը ճամարտակում են, թե իբր գիտեք Հայաստանի ղեկավարությունը Արցախի հարցում իբր չունի տեսակետ եւ Ղարաբաղի ղեկավարությունը հապաղում է եւ այլ, ուրիշ ով եթե ոչ Արա Հարությունյանը կարող է սատար կանգնել լինելով Արցախի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված նախագահ ավելին քան 60%-ով, այն էլ այնպիսի ընտրությամբ, որ եղել են 9 թեկնածուներ։ 9 թեկնածուների մեջ նա առաջին փուլով ունեցել է, այսպես ինչպես ասում են, գլխապտույտ հաջողություն ավելի քան 48%, այնուհետև երկրորդ փուլում ավելի քան 60%։ Եվ ունենալով առաջնակարգ մանդատ, արտահայտելով Ղարաբաղի ժողովրդի ուրեմն շահը, ինչպես Արցախի ազատագրության, այնպես էլ Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորման խնդրում, Արա Հարությունյանը նահանջելու ճանապարհ չունի։ Առաջ անցնելով շուտով կանդրադառնամ Հայաստանի ղեկավարության վերաբերմունքին եւ այդ հարաբերություններին, անպայման առաջ անցնելով ասեմ, որ Արա Հարությունյանը այն մարդն է, որ Ղարաբաղը գիտի 5 մատի պես, Ղարաբաղը գիտի ավելին քան իր ընտանիքը։ Արա Հարությունյանը Ղարաբաղի տնտեսությունը գիտի, ինչպես որ անգլերեն մի ասացված կա, from farm to fork։ Այսինքն ֆերմայից մինչև պատառաքաղ։ Նա այդպիսի տնտեսություն գիտի։ Գալով նրան, որ բանակցային գործընթացի եւ այլը, դա հաջորդ հարցին ես կանդրադառնամ, բայց ես կասեմ հետեւյալը։ Շահումյանի շրջանը եւ Շահումյանի ազատագրության խնդիրը ոչ միայն Ղարաբաղի ղեկավարության, ավելի ճիշտ Արցախի հանրապետության ղեկավարության, այլև Հայաստանի հանրապետության ղեկավարության եւ ամբողջ հայ ժողովրդի ռազմավարական կարևոր խնդիրներից մեկն է։ Ոչ ոք չի կարող սակարկել մեծ հայքի, մեր հայ ժողովրդի այն տարածքը, որը մեր բնօրանն է, Շահումյանի խնդիրը սակարկել կամ Շահումյանի խնդիրը ետին պլան մղել եւ Արցախյան ընդհանուր խնդրում եւ առհասարակ Շահումյանը որպես բռնազավթված տարածք Ադրբեջանի կողմից անվերապահ ազատագրելու գործում ոչ ոք չի կարող այդտեղ ունենալ երկու կարծիք։ Չգիտեմ, վերջերս շատ է խոսվում Սամվել Բաբայանի Շահումյանի մասին արված հայտարարության վերաբերյալ։ Ես պիտի ասեմ հետեւյալը։ Գիտեք, ես Սամվել Բաբայանին ճանաչում եմ ավելի քան 30 տարի։ Սամվել Բաբայանի եւ իմ հարաբերությունները երբեք հարթ չեն եղել։ Շատ դեպքերում եղել են բարդ։ Ինչու, պարոն Սաֆարյան։ Սակայն դրանք եղել են տարբեր, անձնական խնդիրներ չեն եղել։ Սակայն Արցախի ազատագրության խնդրում, նաեւ Շահումյանի, Արցախի անվտանգության ապահովման խնդրում Սամվել Բաբայանը մնում է եւ լինելու է մեր ամենաանհաշտ եւ ամենաաննահանջ զինվորական գործիչներից, քաղաքական գործիչներից մեկը։ Ես չեմ պատկերացնում որևէ գեներալ, որ անհամեստություն անի եւ Արցախի ժողովրդի ազգային ազատագրական պայքարի մեջ թույլ տա իրեն համեմատել Սամվել Բաբայանի հետ, նրա անցած մարտական ուղու հետ։ Որովհետեւ երբ որ Սամվել Բաբայանը ստանձնել է, որ իրեն չեն տվել, ինքը ստանձնել է Արցախի պաշտպանական բանակի հրամանատարի պաշտոնը, հավատացած եղեք, ես ձեզ ասում եմ ամենայն անկեղծությամբ եւ ամենայն ճշգրտությամբ, Արցախի տարածքի 60%-ը բռնազավթված է եղել Ադրբեջանի կողմից, չհաշված որ
7 ազատագրված շրջանները, որոնք նախկինում կազմել էին ադրբեջանական ԽՍՀ-ի բաղկացուցիչ մաս, եւ այդ բոլոր տարածքները ազատագրվել են Սամվել Բաբայանի անմիջական հրամանատարությամբ, նրա աննահաճ կեցվածքով։ Սխալներ ունի թե ունեցել թե ունի Սամվել Բաբայանը, անշուշտ իհարկե ինչի մասին է խոսքը, բայց չեմ ընդունում այն մարդկանց, որոնք պատեհ թե անպատեհ ասում են, որ Սամվել Բաբայանը լավ չգիտի հայոց պատմություն, հայ գրականություն, նույնիսկ Սամվել Բաբայանը լավ չգիտի կենսաբանություն։ Առաջ անցնելով ասեմ, որ Ղարաբաղի նախագահներից ոչ մեկը Արա Հարությունյանից բացի հայոց պատմություն եւ հայ գրականություն չգիտի։ Լավ, պարոն Սաֆարյան, քանի որ խոսեցինք Սամվել Բաբայանի մասին, վերջերս տարբեր հայտարարություններ կար, օրինակ հարցազրույցներից մեկում հայտարարեց հետևյալը, որ եթե որոշ մարդիկ իսկապես հետաքրքրված են եւ ցանկանում են տեսնել այն, ինչի մասին նա խոսեց, կարող են այցելել Ղարաբաղ եւ նա ցույց կտա այդ փաստաթղթերը կապված Սերժ Սարգսյանի տարածքներ հանձնելու։ Ցավոք սերտի, սիրելի Նանե, ես տեղյակ չեմ այդ հայտարարություններին, բայց ես պիտի ասեմ, որ ես Սամվել Բաբայանի հետ մի տարի 4 ամիս անց եմ կացրել ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում միասին, եւ ես տեղյակ եմ Սամվել Բաբայանի այդ տեսակետին, նա ընդամենը կորպորատիվ զրույցներում ակնարկել է, որ եթե Ադրբեջանը հանդգնի սկսելու ռազմական գործողություններ Արցախի հանդեպ, այս անգամ ոչ թե Շահումյանն ազատագրվելու, այլ ազատագրվելու է Լենքարանը եւ Աբշերոն թերակղզին։ Այսինքն նա չի ասել, թե մենք Շահումյանը ստորադասելու ենք այդ տարածքներին, միգուցե ինչ-որ լեզվի սայթակում եղել, որի համար ես պատասխանատու չեմ եւ որի համար կարող են ասած ձեզ կարող են դիմել Սամվել Բաբայանին կամ այցելել Ղարաբաղ այդ կայքը եւ բայց նորից եմ կրկնում Սամվել Բաբայանը պատկանում է հայ ժողովրդի այն հմուտ, այն աննահանջ մարտական ուղի անցած բացառիկ զորապետներին, որոնք ոչ մի անգամ հայ ժողովրդի ոչ մի տարածք սակարկության չէին ենթարկի։ Պարոն Սաֆարյան, ո՞րն է եղել ազատազրկման պատճառը, մի քանի անգամ ազատազրկվել։ Այո, ես ուզում եմ այդ հարցը դուք անպայման հնչեցնեք եւ ուրախ եմ, որ դուք ինֆորմացված եք, իրազեկված եք 2005 եւ 2015 թվականների ընթացքում ինձ 3 անգամ ազատազրկել են, բայց ես ձեզ պիտի ասեմ հետևյալը. ոչ մի անգամ իմ դատական գործընթացների ընթացքում եւ նախաքննության եւ դատաքննության ընթացքում ես չեմ ունեցել բողոքարկող կողմ, ես չեմ ունեցել վկայություն տվող, ես չեմ ունեցող ցուցմունք տվող, հիմա ես կասեմ, ես չեմ ունեցել Պարկ ֆինանսական պարկ եւ պահանջ։ Անգամ 2016 թվականին, երբ մնացական Մարտ Իրոսյանը տխրահարճակ կարդացել է իմ դատավաճառը, իմ պայուսակում գտնված գումարը հանձնվել է իմ ընտանիքի անդամներին։ Պատճառը եղել է իմ թափթփվածությունը, պատճառը եղել է իմ անհետևողականությունը տնտեսական եւ իմ ընկերների եւ իմ մերձավոր շրջապատի հետ ֆինանսական շփումների արդյունքում թույլ տված իմ անհետևողականությունը եւ նույնիսկ կարամ ասեմ անզգույշ արարքները, այլ ուրիշ ոչ մի բան։ Եթե մենք փորձենք անդրադառնալ Եվ սա է, ես կներեք, ուզում եմ շարունակեմ, սա է, որ իմ որոշ ընկերներ, որոնց հետ անցել եմ նույնիսկ ամբողջ Արցախյան պատերազմով, որոնք ինձ ճանաչում են ավելի քան 30 տարի, որոնց ես ոչ մեկ անգամ եմ օգնության հասել, փորձել են շահարկել եւ հայտարարել, եւ ես իմ ընկերներին, ոչ միայն իմ ընկերներին, առհասարակ Հայաստանի քաղաքական դաշտում ես խորհուրդ կտամ, ինչպես ասում են, underplint, շրիշակից ցածր մեղադրանքներ չներկայացնել, որովհետեւ այդ պատասխանը լինելու է, ինչպես ռուսներեն ասում, зеркальный ответ, հայելիական պատասխան եւ բավականին խիստ։ Եթե մենք փորձենք համեմատել նախկին եւ ներկա վիճակներում մեր բանակի առհասարակ նկարագիրը, ինչ կարծիք ունեք։ Ասեմ, ինչ կարծիք ունեմ։ Նախ Սերժ Սարգսյանը իր կառավարման տարիներին ցույց տվեց, թե ինչպես պետք է չղեկավարել, չկառավարել երկիրը, ինչպես կարելի է կազմաքանդ անել կայացած պետական ինստիտուտները եւ ամբողջ իշխանության համակարգը ենթարկել պերսոնիֆիկացիայի։ Էլ չեմ խոսում փոխել սահմանադրություն, որպեսզի իր իշխանությունը հարատևի։ Դա նույնը կատարվեց Արցախում։ Եվ ես առաջ անցնելով պիտի ասեմ, որ Բակո Սահակյանը Արցախի սահմանադրությամբ մաքրեց իր ոտքերը եւ նրանց, ասպես կոչված ՀՀԿ-ի
գաղափարախոսներից Էդվարդ Շարմազանը, որ ասում էր, որ առաջիկա 20 տարում Հայաստանի քաղաքական կյանք անցնելու է Մելիք Ադամյան փողոցով, դառնալով թառահարը նրանց, ջութակահարը, հայտարարեց, որ ինչ է եղել, Ռուզվելտը Միացյալ Նահանգներում ընտրվել է 3-4 անգամ Միացյալ Նահանգների նախագահ, թող Բակո Սահակյանն էլ Արցախում լինի, ումից է պակաս, այստեղ են ասել, թանել չէ փրթած մածուն։ Գալով Սերժ Սարգսյանին ես պիտի ասեմ հետևյալը, երբ որ գիտեք ես պատմաբան եմ, ուղղակի ուզում եմ մի բան ասեմ, պատմությունից օրինակ բերեմ, երբ որ 1776 թվականին Ամերիկայում ծայր առավ անկախության պայքարը, պլանտատորների եւ գաղութարների դեմ եւ այդ պայքարը ղեկավարում էր Միացյալ Նահանգների առաջին ղեկավար Ջորջ Վաշինգտոնը։ Լինելով միլիարդատեր, պլանտատոր եւ կալվածատեր, 1786 թվականին նա երկու անգամ մինչև 1794 թվականը ընտրվում է Միացյալ Նահանգների նախագահ։ Եվ երբ փորձում են նրան համոզել, որպեսզի նա առաջադրվի երրորդ անգամ Միացյալ Նահանգների նախագահ, ինչ է պատասխանում այդ հիրավի խորհրդանիշ դարձած պետական գործիչը, ասում է, եթե սրանից անգամ 300 տարի հետո իմանան, որ եղել է այսպիսի նախադեպ, պրեցեդենտ, ապա ես համաձայն կլինեմ, որ իմ ոսկորները գերեզմանից անեն եւ շպրտեն։ Այսինքն նա ինչ էր ուզում սրանով ասել, որ եթե ժողովուրդը, եթե սահմանադրությունը կա, սահմանադրությունից ցանկացած շեղում, սա համարվում է պետական դավաճանություն։ Գալով մեր բանակի մասին իմ գնահատականին, զինված ուժերի արդիականացման, այո, հիմա ես պիտի ասեմ, որ ես ամեն օր Ղարաբաղից ունեմ տեղեկություններ, ամեն օր ունեմ նաև տեղեկություններ Հայաստանի սահմանից, մեր պաշտպանության եւ մեր բանակի զորավարժություններից եւ զորամիավորներից, նույն տեղեկություններ ես ունեմ իհարկե այնքանով, որքանով մեր ժողովուրդն է տիրապետում, խոսքս չի վերաբերում գաղտնի տեղեկություններից, երբեք Հայաստանի Հանրապետության զինված ուժերը եւ Արցախի պաշտպանական բանակը այսպիսի բարձր մակարդակով չեն սպասարկվել։ Երբեք այսպիսի մթնոլորտ մեր բանակում չի եղել։ Իհարկե, մեր բանակի մարտունակությունը միշտ էլ եղել է բարձր, սկսած իր հիմնադրման օրվանից, եւ պիտի ասեմ, որ այն ինչ որ հիմա կատարվում է մեր բանակում, անխափան սննդի մատակարարումը, ռազմական տեխնիկայի նորացումը, հագուստի ժամանակի մատակարարումը, ես դա պիտի ասեմ, որ դա բացառիկ է, ես դա պիտի ասեմ, որ աննախադեպ է։ Գալով դրան, աննախադեպ է նաև զինված ուժերի տեղաբաշխման խնդիրը, բանակ զորակոչելը, բանակի ուրեմն այսպես կոչված ընտրությունը, որ սա պիտի այստեղ ծառայի, նա պիտի այստեղ ծառայի, այդպիսի բան չկա։ Վերջերս կարծեմ Հմայակ Հովհաննիսյանը ձեր եթերից հայտարարել է, որ Գագիկ Սաֆարյանից մեջբերում անելով, որ իբր ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության բանակում 18 տարվա ընթացքում այսքան 200,000 մարդ է ազատվել երիտասարդ բանակից բժշկական կեղծ փաստաթղթերի եւ զարտուղի ճանապարհներով, ես ասում եմ, որ այդ դրա հեղինակը ես չեմ։ Շատ հանգիստ ցանկացած լրագրող են, հենց մեկը դուք կարող եք դրանք ճշտել շատ հասարակ կերպով, պարզունակ ձևով, Հայաստանի Հանրապետության տարածքային զինվորական կոմիսարիատներից, դա կարող եք ճշտել Հանրապետության զինկոմիսարիատից, ՀՀ պաշտպանության գլխավոր շտաբի կարգ զորահավաքային վարչության փաստաթղթերից եւ ինչու՞ չի նաեւ ռազմաբժշկական բոլոր հանձնաժողովների կողմից ներկայացված ակտերի հիման վրա, թե քանի տասնյակ հազար մարդ է ազատվել բժշկական կեղծ տեղեկանքների եւ զարտուղի ճանապարհներով բանակից զրկվելով ինչպես պաշտպանական բանակի, այնպես էլ հայոց ազգային բանակի զինվոր կոչվելու բարձր ու վսեմ ուրեմն կոչումից, բարձր ու վսեմ պատվավոր այդ կոչումից։ Դե կազմ զորահավաքային վարչությունից կարծում եմ, թե բոլոր տվյալները արդեն ակնառու կլինեն, բայց ամեն դեպքում այդ հայտարարությունը, չգիտեմ ինչի հիման վրա էր արվել, որևէ բան պախարակելու կամ անվան հետ այլ առնչություն ունենալու տեսակետով չէր արվել միանշանակ։ Ես համոզված եմ, որ բոլոր իսկ ինչի դա ինչ մեր ժողովուրդը չգիտի դրա մասին։
Դե կարծում եմ Պաշտպանության բանակում եւ Հայաստանի զինված ուժերում չգիտեն դրա մասին։ Ես կարծում եմ, որ ամեն Այսօր մեր պաշտպանության նախարարը կամ մեր զինվորական ոստիկանության պետը չգիտեն դրանց մասին։ Բոլորն գիտեն դրանց մասին։ Ամեն բան պետք է փաստերով խոսել եւ ինչպես Միայն փաստերով եւ ես ասում եմ դրանք կարելի է շատ հանգիստ ճշտել եւ ես վախենում եմ որ կարող են ճշտելուց հետո նույնիսկ կարող են ավելի խայտառակ թվեր ի հայտ գան։ Պարոն Սաֆարյան, եթե մենք փորձենք խոսել նաև 2016 թվականի ապրիլյան պատերազմի մասին եւ դրա շուրջ ծագած մի շարք խնդիրների, կարծում եմ, որ դուք տեղյակ եք նաև մի շարք հայտարարությունների վերաբերյալ։ Ինչ եք կարծում, ինչու է այսպիսի աժոտաժ ստեղծվել։ Գիտեք, մեր ժողովրդի մեջ կա մի երևույթ, կա մի մտածելակերպ, որ ասում են մինչև չի գալիս վտանգի պահը, չեն կարողանում համախմբվել։ Եվ հանճարեղ Շարենցի այն դրույթը, այն դարակազմիկ ձևակերպումը, որ ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է, սա խոսում է այն մասին, որ ապրիլյան պատերազմը անկախ նրանից, որ մեր բանակի վերնախավը օպերատիվ կերպով չդիմակայեց, դա փաստ է, 100% փաստ է, բայց ապրիլյան պատերազմում մեր 18-20 տարեկան եւ ցածր հրամանատարական կազմի կողմից կատարված հերոսական սխրանքները, անօրինակ քաջագործությունները վերջ տվեցին ռազմատեչ ադրբեջանական բանակի հետագա գործողություններին իրենց կյանքի գնով, իրենց արյան գնով։ Դուք բոլորդ գիտեք, որ ապրիլի 1-ին հայտարարվեց Հայաստանի բարձր ղեկավարության կողմից, թե 2-ին, որի փր մենք ունենք մի քանի զոհ, այնինչ մենք ունենք արդեն մի քանի տասնյակ զոհ, ումից էին դա թաքուն պահում։ Մենք բոլորս գիտեինք, որ հետախուզության կողմից ասվել էր, որ սպասում է ադրբեջանական բանակի շուտապույտ հարձակում, եւ դրան չէին նախապատրաստվել։ Վերջերս Պաշտպան Հարենյաց ազգային մշակութային հիմնադրամի կողմից հեռավորում Արմենակ Ուրֆանյանին Արցախի հանրապետության ազգային հերոսի կոչում շնորհելի կապակցությամբ հետմահու Արայիկ Հարությունյանի կողմից Արցախի նախագահի կողմից մենք հավաքվել ենք եւ կարմիր թելի պես անցնում էր այն ցավոք սրտի ողբերգական փաստը, որ երկրորդ գումարտակի 4-րդ վաշտը բավականին տևական ժամանակ օգնություն չի ստացել եւ նրանք մարտնչել են առանց օգնության եւ այդպիսի դեպքերը շատ են։ Ամեն դեպքում գալով այդ 400 հեկտար կորստին դա 400 հեկտար չի, ես պիտի ասեմ, դա նույնիսկ 800 հեկտար էլ չի, շուտով դրա մասին մենք հայտարարություն ենք անելու, բայց ես մինայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ հայրենիքի ոչ մի եզերք սակարկության չի ենթարկվում։ Առավել ևս, եթե մենք ասում ենք հակառակորդին անցել է բարձր ղեկավարության շուրթերով, բայց եթե Ադրբեջանը հակառակորդ է, բա մեր թշնամին ով է։ Այսինքն հակառակորդը ես չեմ հասկանում տվյալ պահին հակառակորդ բառը գործածելը տեղին է թե ոչ։ Պարոն Սաֆարյան, Արցախի խնդրի կարգավորման բանակցային գործընթացի պատմության մասին ձեր կարծիքը նաև։ Նախ Արցախի խնդրի կարգավորման բանակցային գործընթացը ավելի քան 28 տարի է, ինչ շարունակվում է, եւ դրա միակ ձևաչափը առ այսօր, որը ցույց է տվել իր կենսունակությունը եւ այժմեականությունը, Մինսկի խմբի գործունեությունն է, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի շրջանակներում, սակայն նորից եմ կրկնում, դարձյալ ոմանք փորձում են շահարկել այդ բանակցային գործընթացում առավելությունները Հայաստանի Հանրապետության վերագրելով մի քանի մասնավոր անձանց ղեկավարները եւ այլը։ 1997 թվականին Հանրապետության ղեկավարության կողմից մտցվեց մի, ինչպես ասում են, կեղծ օրակարգ, fake agenda, որի փր բանակցային գործընթացին փորձագիտական առումով տիրապետում են 6 հոգի։ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Արկադի Ղուկասյան, Վարդան Օսկանյան, Ժիրայր Լիպարիցյան եւ Ալեքսանդր Արզումանյան, օրվա արտաքին գործերի նախարարը։ Ես պիտի ասեմ, որ դա զուտ պայմանական հասկացություն է, որովհետեւ ինչ է նշանակում բանակցային գործընթացին տիրապետում են փորձագիտական,
տեսանկյունից կամ փորձագիտական առումով 6 հոգի։ Ես ճանաչելով այդ 6 անձնավորություններին վերջերս Հանրապետության երկրորդ նախագահը հայտարարեց, որ Ժիրայր Լիպարիտյանը անկասկած բարձր ինտելեկտի տեր անձնավորությունը անցավ ճանաչելով, ես պիտի ասեմ, բարձր ինտելեկտի տեր անձնավորությունը ինչպես է ճանաչում Արցախի բարձր կարգավիճակը Ադրբեջանի կազմում, անտեսելով հայ ժողովրդի կրած անլուր տառապանքները, մեր ժողովրդի ազգային ազատագրական պայքարը, համայն հայության շահերը եւ պատերազմում մեր տված շուրջ 10,000 կորուստները։ Ես դա չեմ համարում բարձր ինտելեկտի տեր մարդու կողմից առաջ քաշված սկզբունք։ Առավել եւս որ բոլորս գիտենք, որ բանակցային գործընթացը այնքանով որքանով իրականացնում են 3 պետություններ աշխարհի 3 հզոր պետությունների հսկողության ներքո Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի ավելի շատ այդ բանակցային գործընթացը շարունակվում է տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն ապահովելու համար։ Գալով Արցախի խնդրի լուծմանը, ես պիտի ասեմ, որ Արցախի խնդրի հետ կապված ցանկացած ոչ հայանպաստ դիրքորոշում, ցանկացած ոչ հայանպաստ որոշում հայ ժողովրդի կամ Հայաստանի ու Արցախի ոչ մի ընտրված նախագահ չի կարող ընդունել։ Այդ ամենը տեղի կունենա միայն եւ միայն հանրակրվեի, միայն եւ միայն հանրաժողովրդական հանրակրվեի միջոցով, առավել եւս որ ներկայումս թե Արցախի հանրապետության եւ Հայաստանի հանրապետության ոչ մի ղեկավար չի պատրաստում Արցախը հանձնել։ Այդպիսի բան ոչ եղել է, ոչ էլ կարող է լինել։ Իսկ գալով բանակցային գործընթացի մասին ես ասացի, Արցախի խնդիրը վաղուց հայ ժողովուրդը լուծել է, մեզ մնում է Արցախը տնտեսապես ուժեղացնել եւ վերաբնակեցնել։ Պարոն Սափարյան, մի վերջին հարցով էլ փորձենք ամփոփել այսօրվա մամուլի ասուլիսը, հետաքրքիր է նաև ձեր կարծիքը որպես պատմաբանի։ Այսօր ինչպիսին է Հայաստանի պատմագիտական եւ քաղաքագիտական միտքը եւ նաև խոսենք բուհերի հայ ժողովրդի պատմության ամբիոնների մասին։ Վստահ եմ այնտեղ եք, տեղյակ եք մի շարք խնդիրներից նաև։ Ցավոք սրտի դրական եւ ողջունելի բաներ չեմ կարող ասել, որովհետեւ մի քանի տարի առաջ հրատարակվեց Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի կողմից հայ ժողովրդի պատմության քառահատորյակը 2 գրքերով, որը ոչ ավել ոչ պակաս կրկնությունն է, նույնիսկ ավելի վատ ֆորմատը 1960-70-ական թվականներին Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի կողմից հրատարակված Հայոց պատմության ակադեմիական 8 հատորյակի մեծանուն պատմաբան ակադեմիկոս Աշոտ Հովհաննիսյանի խմբագրությամբ, սա ընդամենը կարող եմ ասել պլագիատ է, օգտագործվել է դրա համար ռեկորդային թվով գումար, ավելի քան 245 միլիոն դրամ, իբր հոնորարների եւ գրքի տպագրության համար, առ այսօր գրքի առաջին հատորը 2 գրքերով լույս չի տեսել հայ ժողովրդի պատմության հնագույն շրջանից մինչև առաջին հազարամյակի սկիզբը եւ այնտեղ կարելի ասել գրեթե չկա գիտական ուսումնասիրություն։ Անդրադառնալով 19-րդ դարի եւ 20-րդ դարի սկզբի պատմությանը, ես որպես 19-րդ դարի եւ 20-րդ դարաշրջանի հայոց պատմության մասնագետ ամենայն պատասխանատու կերպով հայտարարում եմ, որ այդ աշխատությունները գիտական տեսակետից, քաղաքագիտական տեսակետից իրենցից ոչ մի արժեք չեն ներկայացնում։ Նույնիսկ գրքի կազմը եւ թղթի կազմը արդեն արտաքույց ցույց են տալիս, որ դրանք փաստարկված չեն, ոչ մի ուսումնասիրության ենթակա չեն։ Գալով պատմագիտական մտքին պիտի ասեմ հետեւյալը, վերջերս օգոստոսի 10-ին Ազգային ակադեմիայի հումանիտար բաժանմունքում տեղի ունեցավ մի, այսպես ասած, նիստ, որտեղ խոսվեց Սևրի պայմանագրի մասին, չգիտեք ինչու թմբերից վեր են կացել եւ մոռանալով, որ մեր պատմագիտական միտքը հատկապես ակադեմիական երկու ինստիտուտների միջավայրում գտնվում է ոչ թե կաղում է, այլ գտնվում է կաթվածահար, ապոպլեքսիկ վիճակում։ Վեր են կացել եւ հայտարարում են, որ այսօր Սևրի պայմանագրի օրնը այս պիտի արվի, իսկ Գիտությունների ազգային ակադեմիայի հումանիտար եւ հասարակական գիտությունների բաժանմունքի ակադեմիկոս Քարտուղար Սովարյանը ոչ ավել ոչ պակաս հայտարարեց, որ մասնագիտության տնտեսագետ, անգրագետ կերպով ոչ ավել ոչ պակաս հայտարարեց, որ ես համոզված եմ, որ մենք շուտով մոտ ապագայում Սևրը կդառնա իրականություն։ Ծիծաղելի բան։ Այսինքն այն պիտի ասի, երբ որ մի 2 տարի առաջ սրանից ազգային ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանը պատասխանելով լրագրողի այն հարցին, թե Հայաստանը ինչու չի զենք արտադրում, նա ամբարտավան կերպով ասաց, որ
ամեն երկիր չի կարող զենք արտադրել։ Իսկ ինչու՞ չի արտահանում, դե ամեն քոսոտ երկիր հո չի կարող զենք արտադրել։ Խնդրեմ, ահա սա է, սրանք են իշխում մեր ակադեմիայում եւ պահանջում են փող, որպեսզի նրանց վարձատրեն։ Նույնը կարելի ասել նաեւ հայոց պատմության բուհական ամբիոնների մասին, դեռ ավելին ասեմ, հաջորդ տարի լրանում է Կովկասյան տխրահարչակ բյուրոյի 1921 թվականի հուլիսի 4-ի եւ 5-ի որոշման չարագուշակ որոշման 100-րդ տարեդարձը, որով Արցախը բռնակցվեց Ադրբեջանին։ Առ այսօր ոչ մի պատմագիտական ամբիոն, ոչ մի ինստիտուտ մատին չի խփել։ Հաջորդ տարի մարտին լրանում է Մոսկվայի պայմանագրի 100-ամյակը, երբ հայ ժողովրդի շահերը դարձավ Լենին Աթաթուրք դավադիր ուրեմն գործարքի զոհը։ Հաջորդ տարի հոկտեմբերին Հաջորդ տարի լրանում է Կարսի պայմանագրի 100-ամյակը, որով փաստորեն Թուրքիային անցավ Կարսի մարզը ավելի քան 28000 քառակուսի տարածքով, ամբողջովին անցավ Մասի ստորոտին գտնող Կողբի աղահանքերը, Անի ավերակները եւ այլ։ Սակայն ես կրկնում եմ, այսօր էլ ես այն կարծիքին եմ, որ Հայաստանի կառավարությունը եւ գտնում եմ, որ կգնա դրան, Հայաստանի կառավարությունը ի վիճակի է միակողմանի չեղարկելու Կարսի պայմանագիրը եւ Հայաստանի կառավարությունը այսօր կարող է Մոսկվայի պայմանագրի 100-րդ տարելիցի կապակցությամբ հայտարարել, որ հայ ժողովրդի թիկունքում կատարվել է դավադիր գործարք, նկատի ունենալով Լենին Աթաթուրք դավադիր գործարքը, որով Արևմտյան Հայաստանը եւ Արևմտյան Հայաստանի սպաս դրվեց Թուրքիային, իսկ Նախճեվանը բռնակցվեց Ադրբեջանին։ Գիտեք, նախքան խոսքս ավարտելը ես մի բան մոռացել եմ ասեմ, եթե թույլ կտաք ես շարունակեմ ընդամենը 1 րոպեում։ Այն ինչ որ կատարվեց 2018 թվականի ապրիլյան իրադարձություններից հետո, ես կարծում եմ փայլուն հնարավորություններ են ստեղծել նաև մեր պատմագիտական միտքը, ոչ միայն պատմագիտական միտքը, այլ նաև շատ ոլորտներում հայ ժողովրդի հանդեպ կատարված չարագույժ պայմանագրերը, հայ ժողովրդի հանդեպ կատարված ստորագույն կոնֆերանսները վերաբացելու, փաստաթղթերը ջրի երես հանելու, պատմությունից մաքրելու մութ էջերը։ Ոչ միայն դա, այլ նաև շատ բաներ։ Գիտեք, երբ որ Ֆրանսիայի նախագահ գեներալ դե Գոլին 1960-ական թվականներին հարցրել են, թե ինչ է կարծում, եթե Վատերլոյի ճակատամարտում մեծն Նապոլեոնը իր հեծելազորը չտաներ ավանգարդի հետ միասին այլ կողքերից հարձակում անցներ Վատերլոյի դաշտում, ինչ է կարծում, դարձյալ Նապոլեոնը պարտություն կկրեր։ Եվ այդ մեծ ֆրանսիացի պետական գործիչ դե Գոլը պատասխանեց կես կատակ, կես լուրջ, որ այդ մասին դեռևս վաղ է գնահատական տալ։ Այնպես որ այն ինչ որ կատարվեց 2018 թվականի ապրիլին, ես կարծում եմ դեռևս շատ էջեր են, մութ էջեր են բացվելու, այդ թվում նաև մեր պատմագիտության մեջ, մեր քաղաքական մտքի մեջ, եւ ես համոզված եմ, որ գալիք սերունդը անպայման այդ բացը լրացնելու է։